կառավարությունների անցակետը բավականին երկար ժամանակ է պատրաստ է, սակայն թուրքական կողմը դեռևս չի բացել նախնական պայմանավորված երրորդ երկրի քաղաքացիների համար դիվանագիտական անձնագիր ունեցողների համար։ Ինչ ազդակներ ունենք Թուրքիայից եւ արդյոք առաջիկայում քննարկումներ լինելու են անցակետի գործելու եւ պայմանավորվածությունը կատարելու համար։ Տեսեք, մեր դիրքորոշումները եւ մեր ազդակները Թուրքիային շատ հստակ են, մենք պատրաստ ենք առանց նախապայմանների հաստատել հարաբերությունները եւ ակնկալում ենք, որ Թուրքիան շատ սաղ ժամկետներում կբացի սահմանը եւ հաստատի դիվանագիտական հարաբերություններ Հայաստանի հետ եւ անկեղծորեն ասեմ, ես այստեղ որևէ այս պահին որևէ խոչընդոտ չեմ տեսնում, այսինքն մեր կողմից որևէ մենք կարող ենք վաղը սկսել գործընթացը եւ ինչպես ասացիք չի սկսվում, որովհետեւ Թուրքիան բավարար դրական ազդակներով չի արձագանքում Հայաստանի դրական ազդակներին եւ կարծես թե տպավորություն կա, որ Ադրբեջանը այսպես Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը փորձում է փակուղի տանել, բայց մենք սրա մասին նաեւ խոսում ենք Թուրքիայի ուրեմն պաշտոնյաների հետ եւ իրականում իմ կարծիքով ընդհակառակը Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորումը կարող է խթան հանդիսանալ ավելի մեծ խթան հանդիսանալ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացին եւ այս մասին նաեւ մենք խոսեցինք մեր Թուրքիայի գործընկերների հետ Վիեննայում խորհրդարանական վեհաժողովի շրջանակներում մենք հանդիպում ունեցանք եւ ես այս մեսեջը, այս ուղերձը հղել եմ մեր գործընկերներին, որ եթե իսկ նրանք ասում են, որ իրենք ցանկանում են հարավային Կովկասը տեսնել խաղաղ եւ պետությունները միջև տնտեսական կապերի զարգացմամբ եւ այլն, եթե իսկապես դա անկեղծ է, ապա պետք է հնարավորինս արագ դրական քայլեր եւ ազդակներ հղել Հայաստանին։ Դե այդ օրվա ձեր ելույթը քննադատվեց շատ, որ դուք չեք խուսափել եք Ադրբեջանին, այսպես ասած, մի թթուն խոսք ասելուց եւ մտածել եք, որ դա խոչընդոտի խաղաղության պայմանագրի կնքման է։ Ես կարող եմ հիմա նույնպես կրկնել, ես չեմ պատրաստվում միջազգային հարթակներում այդ կոնֆլիկտացին նարատիվներին պատասխանել կոնֆլիկտացին նարատիվներով, որովհետև հաճախ Ադրբեջանի խորհրդարանի падգամավորների եւ ընդհանրապես ադրբեջանական կողմի դրված խնդիրը հենց դա է, որպեսզի իրենք ագրեսիվ հայտարարություններ անեն, մենք ագրեսիվ հայտարարություններով պատասխանենք ու այդ հարթակներում այսպես հայ-ադրբեջանական աղմուկ լինի, որին միջազգային հանրության ներկայացուցիչները սկսում են արդեն այսպես իմիջիալոց վերաբերվել, որովհետև չեն հասկանում, թե որն է իրական դիրքորոշումները, իսկ ես այդ իմ ելույթում Հայաստանի իրական դիրքորոշումն է։ Գերիների մասին մենք բարձրաձայնում ենք մեր բոլոր միջազգային հանդիպումներին անխտիր, բայց ես չեմ կարծում, որ դա այն թեման է, որի մասին պետք է շատ այսպես ագրեսիվ եւ աղաղակող հայտարարություններ անել նման հարթակներում, որովհետեւ ես վստահ չեմ այդ հայտարարության բերած օգուտն է շատ լինելու գերիների համար եւ նրանց ընտանիքների համար, թե բերած վնասը, իսկ ուշադրության առումով վստահաբար կարող եմ հավաստիացնել, որ խորհրդարանական բոլոր մեր շփումների ընթացքում մենք այդ հարցի շուրջ խոսում ենք։ Օրինակ, երբ Լիլիթ Գալստյանը առաջարկում է, որ ԵԱՀԿ-ն փաստահավաք առաքելություն ուղարկի Բաքու եւ տեսնեն, թե ինչ վիճակում են գտնվում հայ գերիները եւ արդյոք կտանքներ իրականացվել են նրանց նկատմամբ թե ոչ։ Այս ամենի մեջ դուք ինչ խնդիր եք տեսնում։ Ես խնդիր չեմ տեսնում, ես չեմ հակադարձել Տիկին Գալստյանին որևէ կերպ, այնուամենայնիվ մենք տեսնում ենք միջազգային կառույցների եւ միջազգային հարաբերություններում այսպես ոչ շատ դրական գործընթացներ եւ նաեւ փորձը հաշվի առնելով վերջին տարիներին հասկանում ենք, որ գործիքներ կան, որոնք կամ չեն գործում կամ վատ են գործում, ուստի այդ էներգիան, ռեսուրսը, ժամանակը պետք է կենտրոնացնել ավելի արդյունավետ բանակցությունների եւ գործիքակազմի վրա։ Ինչ վերաբերում է գերիներին, տեսակցության եւ այլն, գիտեք, որ Կարմիր խաչն է այդ հարցով մասնագիտացած կառույցը եւ բարբերաբար հանդիպումներ եւ այսպես զեկույցներ են փոխանակում։ Պարոն վերադառնալով կրկին ձեր թուրք գործընկերների հետ հանդիպմանը, իրենք ինչ էին հայկական կողմի հետ քննարկում, այսինքն առաջնային իրենց համար ինչ հարց
հարցներ, որ մշտապես ձեզ այդ հանդիպումներին քննարկում էին։ Իրենց հետաքրքրում էր մեր դիսկորոշումը, առաջին անգամ էր, որ մենք Թուրքիայի падգամավորների հետ նստում եւ քննարկում էինք եւ կարեւոր էր, որ հասկանայինք էլի եւ պիտի ասեմ, որ այդ խոսակցության մեջ չկար մեկ նախադասություն, որ այսպես դիրքորոշումներ չէին համընկնում։ Պարզապես տարբերությունն այն է, որ Հայաստանը այս վերջին 2-3 տարիների ընթացքում սկսել են գործընթացը բարբերաբար շատ դրական քայլեր եւ ազդակներ է եղել Թուրքիային եւ դրանք կարծես անպատասխան պատասխաններ առայժմ չեն ստացել եւ մեր հորդորը մեր թուրք գործընկերներին, падգամավորներին այն էր, որ ջանքեր գործադրենք, որպեսզի ձեր կառավարությունը եւս դրական քայլեր ձեռնարկի եւ վերջո բացվի սահմանը եւ հաստատվեն դիվանագիտական հարաբերություններ, որովհետեւ դա կարեւոր է բոլորի համար տարածաշրջան։ Միանշանակ իրենք ավելին խոսում էին տնտեսական համագործակցության մասին, խոսում էին կապուղիների ապաշրջափակման, երկաթուղու ապաշրջափակման մասին։ Խորհրդարանական պետք է հաշվի առնենք, որ падգամավորների հետ ենք մենք հանդիպում եւ այդ քայլերը պետք է Թուրքիայի կառավարությունը ձեռնարկի։ Եվ ակնհայտ խզում կա կառավարությունը։ Չէ, ցանկանա նման բանը, որովհետեւ կառավարության դերկայացուցիչները եւս երբ ուղերձներին է հաճախ շատ դրական ուղերձներ հղում են, բայց գործողությունների եւ ուղերձների միջև խզում կա, ես ավելի շատ կասեի։ Պարոն Խանոյան, մի կողմից մենք լսում ենք շատ լավատեսական հայտարարություններ նաև Թուրքիայի կողմից, այլ դուք էլ ասացիք, որ իրենք պատրաստական են, բայց մյուս կողմից մենք տեսնում ենք, որ գործընթացը պարբերաբար պայմանավորվում են հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի հետ։ Այս դեպքում որ դեպքում կարող է Թուրքիան առանց նախապայմանների, այսպես ասած, շրջանցելով նաև հայ-ադրբեջանական խաղաղություն։ Դե դա մեր հարցն էլ է դա եւ մեր խոսակցության նյութն էլ է դա, որ չի կարող այս թեման դառնալ նախապայման մեր հարաբերությունների եւ ընդհակառակը հակառակ process-ը շատ ավելի արդյունավետ կլինի եւ էսա թեման էլի, էսա խնդիրը։ Ինչի մասին է արդյոք Թուրքիան շահագրգռված է Հայաստանի հետ գնալ, այսպես ասած, սահմանի բացման, տնտեսական, ասեցիք, հարաբերությունների։ Ես կարող եմ միայն մեկնաբանել այն ինչ որ հրապարակային է հնչում, իսկ հրապարակային հնչում է որ այո, իրենք շահագրգռված են։ Բայց թե ինչ է կատարվում Ադրբեջան-Թուրքիա հարաբերություններում, դա արդեն մի քիչ մեկնաբանության ծիրից դուրս է։ Այսինքն ինչն է խանգարում Ադրբեջանում, ուզում եմ հասկանալ։ Այս փուլում Դե Ադրբեջանը ակնհայտորեն տեսնում ենք, որ հակված չէ, որպեսզի Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերությունները կարգավորվեն